Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, թույլ տվեք մի քանի արձանագրում անել նախ ազգային ժողովի հայտարարության նախագիծը, ազգային ժողովի քաղաքական մեծամասնությունը ստացել է 3 օրվա երկրորդ կեսին, երբ ըստ էության ընդդիմադիր երկու խմբակցությունները հայտարարության նախագիծ ամբողջությամբ կազմել էին եւ քաղաքական մեծամասնությունը որևէ կերպ ներգրավված չի եղել հայտարարության կազմման գործընթացում, մենք շատ ուրախ կլինենք, եթե հնարավորություն ունենայինք ի սկզբանե, այսպես ասած, զրոյից աշխատանքային խումբ ձևավորել եւ մեր գործընկերների հետ աշխատել նախագծի վրա։ Կրկնում եմ, նախագծի վերաբերյալ մենք նախագիծը ստացել ենք 3 արդեն բավական ուշ։ Ամեն դեպքում փորձել ենք աշխատել մեր գործընկերների հետ ստանալու նախագծի կոնսենսուսային տարբերակ, որը չի հաջողվել։ Ցանկանում եմ հստակ շեշտել, որ նախագծում տեղ գտած այն թեզերն ու դրույթները, որոնք որ վերաբերվում են Ադրբեջանի կողմից ցանձազերծված պատերազմին, Ադրբեջանի կողմից իրականացված պատերազմական հանցագործություններին, Ադրբեջանի կողմից իրականացված բոլոր անընդունելի քայլերին, հակամարտկային գործողություններին, մենք այդ դրույթների հետ որևէ խնդիր չենք տեսնում, ավելին խորհրդարանական մեծամասնությունը իր բոլոր խողովակներով եւ գործադիրը բոլոր մակարդակներում պայքարում են նշված խնդիրների միջազգային հանրայնացման եւ խնդիրների լուծման ուղղությամբ, եւ այս տեսանկյունից նորից եմ նշում, որ մենք էական խնդիր չենք տեսնում, սակայն հայտարարության մեջ նաեւ տեղ են գտել ներքաղաքական բովանդակություն ունեցող ձևակերպումներ, ընդդիմության քաղաքական նարատիվի մաս հանդիսացող մոտեցումներ, որոնք որ նման հայտարարության մեջ չեն կարող ըստ մեզ տեղ գտնել, եւ ցավոք սրտի մենք չենք կարողացել ընդդիմության հետ հասնել կոնսենսուսի, որ այդ ներքաղաքական բովանդակություն ունեցող ձևակերպումները ազգային ժողովի հայտարարության այս տեքստից հանել։ Հետևաբար, արձանագրելով վերով շարադրյալը, քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը չի մասնակցի այս քվեարկությանը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Վարման